աշխատանքային օր է, հա, հիշատակի օրն է նշվում եւ Մեր համար հիշատակի օրը ամեն օր է։ Առավոտյան վաղ դուք ամեն օր այստեղ եք։ Ամեն օր ոչ, այսօր, որպեսզի մեր տղաների շիրիմները մնան մաքուր, Այսինքն ոչ չպղծված։ Փաշինյանի գալը պղծելու է։ Այո։ Ինչ որ խոսակցություն եղավ իշխանականների հետ։ Ոչ, ոչ մեկ չմոտիկացնում է։ Հանդիպեցիք նրանց Ոչ, ոչ, ոչ։ Էս ես հասկանալի ինչու հենց այսօր որոշեցին։ Վաղը արդեն բանակի օրն է, հա, ինչու հենց այսօր Մտածված էր, որպեսզի մոռանա սերունդներ հետո մոռացվի սեպտեմբերի 27, խայտառակ նոյեմբերի 9։ Մինչև նրա գալը աշխատակիցները ձեզ մոտեցել են, խոսել են, թե Դուք ավելի շուտ եք եղել այստեղ, քան նա եկել։ Այո։ Մենակ ես չեմ, բավականին շատ ծնող կա։ Եկել էին նույն նպատակով։ Այո։ Որպեսզի չթողնեն Այո։ մոտենան։ Այո։ Կներեք, այսինքն դուք օրվա հետ կապված, որ այսօրը որոշվեց որպես Դեմ եմ։ Ինչու՞։ Սեպտեմբերի 27 գոյություն մեր համար։ Ինչ սեպտեմբերի 27-ը ոչ մի բան չի ընդունվում պետական մակարդակով։ Ինչ չի թողում ադրբեջանցին։ Այսինքն դուք այստեղ եկել էիք, որ ձեր երեխայի, հա, եթե ճիշտ եմ, երեխայի Ճիշտ եք։ շիրիմին չմոտենան։ Այո։ Կներեք, բայց փորձ արեցին դարձրած պաշտոնյաները որևէ շիրիմի մոտենալ, թե ոչ։ Կարծում եմ իրանց ասել է, որ ստեղ ենք ու չեն մոտիկացել։ Շիրիմներին չեն մոտեցել։ Այս մինչև ուր էին եկել։ Որ կներեք, մեզ հնարավորություն չկար բարձրանալ։ Գիտեմ, առաջի դեպքն է, որ ոչ մեկ չկար ձեզ։ Իրենք ինչ արեցին, դուք տեսաք, մինչև ուր էին եկել։ Վերևով եկան, բարձրացան վերև։ Այսինքն այստեղ չեն մոտիկացել շիրիմներին չեն մոտեցել։ Ոչ։ Շիրիմներին կարողություն եղել է։ Ոչ, մեր մոտ ոչ։ Իսկ դուք նկատեցիք առանձին պտտվում էին, թե մի տեղ։ Մեզ մոտ ոչ մեկ չի մոտիկացել։ Կներեք, մեզ մոտ ասելով նկատի ունեք ես մոտ։ Իմ տղան։ Իսկ կասեք ձեր տղան սեպտեմբերի 27-ի, այսինքն 44-օրյա պատերազմի ժամկետային զինծառայող է, Այո։ կարող եք մի քանի բառ ներկայացնել իր մասին, որտեղ է եղել, ինչ հանգամանքներում է զոհվել։ Ֆիզուլիում։ 1.5 օր դրա մասին չխոսանք, որտեվ տղաները բոլորն էլ հերոս են, բոլորն էլ լավն են, բոլորն էլ ճիշտ են։ Ավաղ ծնողները։ Ձեր տղայի անուն ազգանունն էլ կասեք։ Արման Ազատյան։ Ժամկետային զինծառայող։ Այո։ Հունվարին գալու էր։ Այսինքն 20 տարեկան արդեն ավարտում էր ծառայությունը։ 21 թիվ հունվարի 21-ին գալու էր։ Քանի ծնող կա այստեղ, որ Շատ են, չեմ կարող տենց ասեմ, բավականին շատ ենք։ Պայմանավորված եք եղել, որ Ոչ, ոչ։ Ամեն մեկը իր տղայի համար այստեղ։ Շնորհակալություն։